Եվ այսպես Ֆրանսիան նշում է ազգային տոնը եւ հայ-ֆրանսիական հարաբերությունների եւ ֆրանսիական հայ-ֆրանսիական քաղաքական երկխոսության եւ տնտեսական համագործակցության մասին այսօր խոսելու ենք Հայաստանում Ֆրանսիայի արտակարգ եւ լիազոր դեսպան Ժան-Ֆրանսուա Շարպանտիեի հետ բարև ձեզ պարոն դեսպան։ Նախ առաջինը շնորհավորում եմ ազգային տոնի առիթով եւ առաջի հարցը ինչ եք կարծում ազգային տոնի առիթով որն է Ֆրանսիայի թիվ 1 խնդիրը կամ այսպես ասած համազգային նպատակը, որի շուրջ հիմա ֆրանսիացիները համախմբված են։ Oh, des défis, y en a beaucoup. Բնականաբար Ֆրանսիայի եւ աշխարհի երկրների նետված մարտահրավերները շատ են, բայց կառանձնացնեմ երկուսը. ապեկչությունից միջև անվտանգություն, պաշտպանվածություն եւ տնտեսական վերելք ունենալը։ Actuellement les deux grands défis, vous me demandiez un, je vous en donne deux. Ահա սրանք են այն երկու կարևոր մարտահրավերները, որոնք այսօր ծառացած են Ֆրանսիայի առջև եւ մտահոգում են ֆրանսիացիներին։ Դպետակցրել որ Եվրոպայի ֆուտբոլի առաջնության ժամանակ բոլորը շուշները սпасած պահած սպասում ենք որ հանկարծ չլինի ահաբեկչություն, որտեղ դրա վտանգը չափազանց մեծ էր։ Nous étions tous inquiets évidemment parce que quand il y a un aussi grand rassemblement Անշուշտ դա բոլորին անհանգստացնում էր։ Նման միջոցառումների ժամանակ երբ հոց բազմություն է լինում, շատ դժվար է հետևել կարգու կանոնին։ Մենք էլ էինք մտահոգված, բայց ամեն դեպքում ի պատիվ առաջնության կազմակերպիչների եւ Ֆրանսիայի ուժային կառույցների պետք է ասեմ Անվտանգությունն ապահովվեց։ Ուժային կառույցների 90,000 ներկայացուցիչներ են պահպանել կարգ ու կանոնը։ Չնայած փոքրիկ բախումներ այնուամենայնիվ եղան։ Երևի տեղյակ եք, առաջնության հենց սկզբում Մարսելում, բայց մեծամասշտաբ ու տահաճ երևույթների ձերծ մնացինք։ Ընդհանուր առմամբ Եվրո 2016-ը գերազանց էր կազմակերպված։ Apart quelques bagarres entre supporters de différents pays, on a vu par exemple à Marseille au tout début du championnat, l'ensemble de la compétition s'est déroulé dans d'excellentes conditions de sécurité et ça je crois qu'on peut s'en féliciter évidemment. Մեր երկու երկրների առաջնորդները վերջին անգամ հանդիպել են Վարշավայում, Ֆրանսուա Ալլանդը հանդիպել է նախագահ Սարգսյանին եւ պաստայության կա տեղեկություն, որ ֆրանսիական կողմը նախապատրաստում է Հայաստանի եւ Ադրբեջանի նախագահների հանդիպումը։ Ինչ կասեք այս առիթով։ Alors oui, effectivement les deux chefs d'État, le président Sarkisian et le président Hollande se sont rencontrés samedi dernier à Varsovie le 9. Իսկապես նախագահներ Օլլանդը եւ Սարգսյանը վերջին անգամ հանդիպել են ընդամենը 1 շաբաթ առաջ հուլիսի 9-ին Վիեննայում։ Et effectivement, il a été question de la situation au Karabakh et de la Այդ հանդիպումը տեղի է ունեցել Հայաստան-Ֆրանսիա կանոնավոր երկխոսության շրջանակում եւ ի թիվս այլ հարցերի։ Այդ հանդիպման օրակարգում նաեւ անդրադարձ է եղել Լեռնային Ղարաբաղի խնդրին։ Créer un contexte de négociation qui permette de rechercher une solution. Գիտեք, որ Ֆրանսիան այս հարցի առնչությամբ առանձնահատուկ դերակատարում ու հանձնառություն ունի։ Այդուհանդերձ Ֆրանսիան միշտ պատրաստ է աջակցել այդ գործընթացին։ Մենք ակնկալում ենք, որ այդ հանդիպումն ավելի արդյունավետ լինի։ Հենց պահը հասունանա Ֆրանսիան լիովին պատրաստ է հյուրընկալել իր հարկի տակ եւ հանդիպում կազմակերպել։ Le meilleur moment pour que cette rencontre soit la plus fructueuse possible. Mais notre disponibilité est entière. C'est-à-dire pour l'instant, on n'a pas de date à vous annoncer, non. Մենք պատրաստ ենք ընդունել, սակայն ստույգ ժամանակացույց կամ ամսաթիվ չեմ կարող նշել։ ԵԱԿ-ի Միսկի խումբը երանդուն աշխատում է այդ ուղությամբ։ Եվս մեկ անգամ նշում եմ, որ Ֆրանսիան պատրաստական է այդ հարցում։ Ամեն դեպքում հանդիպման կայացման համար անհրաժեշտ է երկու երկրների համաձայնությունը։ Գիտեմ նաև, որ Հայաստանը ցանկանում է խնդիրը լուծել բանակցությունների միջոցով։ Je vous répète, l'important c'est que il y ait une disponibilité et la disponibilité elle doit être également de Հայաստանը եւ Ադրբեջանը Ղարաբաղյան հակամարտության խաղաղ կարգավորման բանակցություններում երկու հիմնական պայմաններ են դնում, որոնք իրերից տարբեր են։ Հայաստանն ասում է՝ եկեք սկզբից մշակենք եւ ներդնենք հետակնության մեխանիզմները, որպեսզի պատերազմը չկրկնվի եւ դրանից հետո նստենք բանակցությունների։ Ադրբեջանն ասում է՝ միանգամից սկսենք բանակցությունները, պատերազմը դրա հետևանքն է, պատերազմ կլինի, քանի դեռ բանակցությունները սկսված չեն, միանգամից եկեք մշակենք վերջնական պայմանագիրը։ Ինչ ընկալում կա ԵԱՀԿ Միսկի խմբում, որ կողմին աջակցել կամ ինչպես վարվել, որովհետև որքան հասկանում եմ, սա հայեցակարգային խնդրեմ է, որը որ կարող է խանգարել նաև հենց բուն բանակցություններին։
Դուք անդրադարձակ բուն խնդրին, ինձ համար մի փոքր դժվար է ասել, թե ինչու։ Ես Մինսկի խմբի համանախագահը չեմ, չեմ կարող ասել։ Մինչև երկարաժամկետ հեռանկարին անդրադառնալը պետք է կարճաժամկետից սկսենք։ Ես կարևորում եմ Պետերբուրգում կայացած հանդիպումը։ Այս պայի դրությամբ պետք է այդ ուղղությամբ աշխատել, խոսքը վերաբերում է վստահության մեխանիզմներին, նաև հետաքննող մեխանիզմների ներդրման հարցն է սեղանին։ Հենց այս թեման է Միսկի խմբի համանախագահների աշխատասեղանին։ Պարոն Դեսպան, վերջին անգամ, երբ մենք հանդիպեցինք, մենք խոսում էինք հայ տնտեսական հարաբերությունների, հայ-ֆրանսիական տնտեսական հարաբերությունների մասին, եւ այն ժամանակ դուք ասացիք, որ կան նախագծեր, որոնք ընթացքում են, եւ ֆրանսիական մի քան ընկերություններ դիտարկում են Հայաստանը ներդրումների համար։ Որոշակի ժամանակ է անցել, նախ ինչպես է գնահատում, հասկանալի է, որ եւ Հայաստանում, եւ Ֆրանսիայում կան տնտեսական մարտահրավերներ։ Հիմա դժվար ժամանակներ են, բայց այնուամենայնիվ ֆրանսիական կապիտալը Հայաստանում միշտ ներկա է եղել եւ արդյոք այս տարի կա տեղաշարժ։ Je me souviens effectivement très bien de notre dernière conversation et je me souviens très bien des propos. Այո, ես իսկապես շատ լավ հիշում եմ մեր վերջին հանդիպումն ու զրույցը եւ նաեւ ձեր այդ հարցն եմ հիշում։ Համաձայն եմ, որ կան նաեւ տնտեսական մարտահրավերներ, որոնց մենք այստեղ ու մյուս երկրներում առնչվում ենք։ Confronté à des difficultés économiques en Arménie comme en France et comme dans beaucoup de pays du continent européen. Alors je suis par nature թե բնույթով, թե զբաղված պաշտոնով լինելով դիվանագետ, ես զգույշ քայլերի կողմնակից եմ։ Բայց այս պայի դրությամբ մի քիչ ավելի լավատես եմ, քան մեր նախորդ հանդիպման ժամանակ, որովհետև որոշ ծրագրեր գործընթացներ են անցել։ Գիտակցում եմ, որ պետք է լավատես լինել, բայց միևնույն ժամանակ զգուշավոր լինել։ Առաջընթաց կա իհարկե, եւ որոշ նախաձեռնություններ ճիշտ ուղու վրա են։ Ինչպես ասում են ֆրանսիացիները, եթե երկրորդը եղավ, ուրեմն երրորդին սպասեք։ Ես հույս ունեմ, որ մեր երրորդ հանդիպման ժամանակ այս թեմայով ավելի ծավալուն կզրուցենք։ Économique, il y aura une troisième fois et je n'exclus pas d'être encore plus optimiste la troisième fois. Մի առիթով Գերմանիայի դեսպանի հետ պարզեցինք, որ նա շատ ավելի ֆրանսիական ճաշակ ունի, քան գերմանական։ Եթե դեմ չեք, պարզենք, թե դուք ինչ ճաշակ ունեք։ Porsche, թե Citroën։ Մեքենաների սիրահար չեմ։ Voitures allemandes sont d'excellente qualité. Գերմանական մեքենաներն առանձնանում են իրենց որակով, բայց Ռոմի Պապի այցելության ժամանակ նա նախընտրեց ֆրանսիական մակնիշի մեքենա։ Il a choisi une voiture de conception française. Այո, մենք շատ լավ տեղյակին գիտենք։ Դուք նախընտրում եք գինի թե գարեջուր։ Գինի։ Պանիր թե շոկոլադ։ J'aime les deux. J'aime les deux. Երկուսն էլ սիրում եմ, պահից է կախված, պահ կա պանիր եմ նախընտրում, պահ էլ կա շոկոլադ։ Պիաֆ թե կաս։ Piaf. Delon, Belmondo, Depardieu. Երեքն էլ հանրայիտ ու սիրելի դեմքեր են, բայց նախապատվությունը տալիս եմ Դելոնին։ Որն է հուլիսի 14-ի ֆրանսիական գլխավոր ուտելիքը, ուտեստը։ Ah, ça c'est une question intéressante parce qu'il y a pas de Բավական հետաքրքիր հարց տվեցիք։ Ազգային օր լինելով հանդերձ Ֆրանսիան խոանոցային մի առանձնահատուկ կերակրատեսակ չունի։ Հատուկ կերակրատեսակներ կան կաղանդի, ծնդյան ու զատիկի տոների համար, բայց հուլիսի 14-ի տոնն անցնում է ազգային պարերով։ Երկրորդ կարևոր պահը Ելիսեյան դաշտում ընթացող զինվորական շքերթն է։ Բոլոր ֆրանսիացիներն իսկապես սպասում են այդ պահին։ Sur les Champs-Élysées, ça c'est quelque chose auquel les Français sont très attachés. Pendant des semaines, chaque jour, quand les maires hartent une patrouille dans les hamars. Merci beaucoup à vous. C'est les hertois de Tournai. Je suis certain que aujourd'hui, en France, nous sommes à Zgaintone. Il va y avoir des tours, mais qui auront calé l'engue. Haïstan en France est à Tarkar, qui vient à Zordespan. Jean-François Charpentier.